Բարև։ Ոնց է ցավը տանը։ Ուրախ Գյումրի, ուրախ Ղուրբան։ Ցավը։ Բարև։ Գլա գդե, գար գդե։ Բա գալեմ։ Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ես շատ ուրախ եմ, որ ինձ հնարավորություն է տրվել նորից հանդիպել ձեզ եւ ասել մի քանի խոսք։ Սովորաբար, երբ ավարտվում են հյուրախաղերը, նո ձեզ հայտնի է, ինչ կարող են ասել դերասանները, որոնք մասնակցում էին այդ հյուրախաղերին։ Ես ցավով, մեծ ցավով պետք է ձեզ ասեմ, որ այսօր ես այդպիսի բառեր ձեզ չեմ կարող ասել, որովհետև, ինչպես երևի բոլորին հայտնի է, ցավոք սրտի, մինչ այդ հյուրախաղերը տեղի ունեցավ մի դժբախտ պատահար, որը հնարավորություն չտվեց մեզ խաղալ ներկայացում, որը կոչվում է «Ես եմ, եկել եմ»։ Բայց միևնույն ժամանակ ես չեմ կորցնում հույսս, որ մի գեղեցիկ օր, մի որևէ տարի կամ մի քանի ամիս հետո թատրոնը կունենա հնարավորություն այնուամենայնիվ կատարել իր պարտքը, լինել այստեղ Լոս Անջելեսում եւ ձեզ մատուցել այդ ներկայացումը, որը, ինչպես ասացի, կոչվում է «Ես եմ, եկել եմ»։ Այսինքն, ուզում եմ ասել, մենք դեռ կգանք։ Իմ այս խոսքում ես չեմ կարող չասել, որ այդ դժբախտ պատահարից հետո մենք զգացինք մեծ ուշադրություն, հոգատար վերաբերմունք եւ մեծ պրոֆեսիոնալիզմ բժշկական, որը օգնեց մեզ այնուամենայնիվ, ներեցեք, ես ուղղակի կասեմ, ինձ օգնեց այնուամենայնիվ ապաքինվել եւ կամաց-կամաց վերականգնել ուժերս եւ առողջությունս։ Հատուկ շնորհակալություն ուզում եմ հայտնել Ուրախ Գյումրի կազմակերպությանը, հատկապես Ղուրբանին, որը ղեկավարում է այդ կազմակերպությունը, իր ջերմ, իր գեղեցիկ եւ իր մտերիմ վերաբերմունքի համար։ Ավարտելով խոսքս, ես ուզում եմ բոլոր Լոս Անջելեսի հայությանը ցանկանալ առողջություն առաջին հերթին, հաջողություն բոլոր իրենց գործերի մեջ եւ հույս ունենալ, որ երբևիցե ոչ շատ երկար ժամկետում մենք նորից կհանդիպենք։ Ցտեսություն, բարեկամներս։